Պատերազմի աստված Արեսը տրտանջում է իմ աստության աստվածուհի Աթենասին։ Ինձ բոլորն ատում են, թե Զևսը, թե մարդիկ։ Միթե ես պետք եմ պատերազմի անվերջ անեծքները կրելու համար միայն։ Ոչ միայն, պատասխանում է Աթենասը։ Դու պետք ես նաև պատերազմ հրահարողներին, կիսելու համար պատասխանատվությունը, որ չխենթանան նրանք սեփական մեղքի զգացումից։ Այդ հղին ես եմ ընտրա, ու այդ պենը պիտար ստացված են ու տարալա։ Ես վեր եթե հղացավոքեց համ ես երկու պեն եմ ընտացավ, կամ առողջ եմ մնալու, կամ էլ զողվելու։ Արդեն պոստա եկած չեն մտել։ Քշերվա գեսին ժամի 12-ին պենտրի օբշի տրիվոգա ալա։ Մեզ ուղտո հոգու առաջ աղարկա։ Եկանք արդեն թորքերի իրանց պոստերի իրատուս եկավ, ուտեղ արդեն բոյս կսալա։ Արավոտվան ինձ մինչև ուղին բոյա ելալ, մի խլա առաջ կացալ, հետ սարու բապ սարը տակնալա։ Երիբին ես է վիրավորվալա։ Դուզն ասաց հայսկականից դիժել, ամին 3-4 տարի ես կրը ծարջում հարմարով, իմ շատ եմ նարմատըցեիս։ Հետո հասկացան է շատ մատըցել ավիշ մեն պուխել է չուս։ Կյանք նաշարոնակում ապրոս տարկավերը հարմարված ու ապրած։ Հարաբաղում ես իրան հանդիպեցի 99 թվականի ապրիլ ամիսն էր, ու շատ մեծ ցավով գտա Մխիթարին, որ ինքը շատ վատ վիճակում էր, նստած էր անվաթուռում, ու երբ ես հարցեցի վերքերը տիրելու, արդեն ապակինվել է, որ նստած ես, ասես չես, հույսես կորցնում, որ կապակինվի, դրա համար արդեն անվերջ նստում եմ։ Վարդան եկավ աստեղ, ինձ տեղ ճարալ, ու այդ օրվանից ինքը կարելի ասած ամենա զավուշ է գտել։ Հիշեցի, որ Մխիթարը մեր մոտ Կարմիր խաչում սովորել էր փայտի փորագրություն, ու իրան առաջարկեցի, այ դու փորագրի, ես կվաճառեմ։ Ասում ով ոչ մեկ չի առնում, արդեն բավական ունեմ, ոչ մեկին հետ արգիրել չի։ Ասում ոչ, դու սարքի, ես կվաճառեմ, որտեղ այդ միակ ուժն էր, որ ես կարա իրան ստիպե անկողնում պարկած մնար։
Robin Maglar'ı մենք լավ շոտլանդացի կամավոր ունենք, որ Մխիթարի աշխատանքները տարավիր այդ եւ Շոտլանդիա եւ Կանադա վաճառելու ու այդ այցերի ընթացքում ավելի շատ գումար ինքը բերեց, քան նախատեսել էին։ Ինքը առաջարկեց, որ իր ստացած եկամուտից մի մաս, մոտավորապես $350 նվիրաբերում է կենտրոնին։ Ու այդ գումարը ստիմուլ հանդիսացավ, շատ արագ կարողացանք բացել ու շատ սիմվոլիկ էր, որ հաշմանդամը իր այդ վիճակում գտնվելու ոչ միայն ստանում, այլ երբեմն նաև պատրաստ է աջակցել իր նմաններին, օգնելու, հետ տալու։ Մի բան, որ անկեղծ ասած իմ ամբողջ կարիերա ընթացքում շատ հազվադեպ եմ տեսել։ Եվ կենտրոնի կոլեկտիվը որոշեց, որ ստուդիան կլինի Մխիթարի անունով։ Շատ ընդհանուր բաններ ունենք, թե երաժշտության տեսակետից, թե մտածելու, թե մի խոսքով ես ամեն-ամեն իմ անձնական հարցերն էլ, ամեն ինչ իր հետ էի կիսվում ու ցանկացած իր խորհուրդ իմ համար օրենք էր։ Ու մինչ օրս, չնայած ամուսին ունեմ, բայց առաջի խորհուրդը իրանն է։ Իրան այդ էս շուտվանից եմ ծանոտ, միշտ կյամա, կինամա, ինքը տիկնիկային թատրոնի տնորենը, հետո բարի ուսուցիչա, ուղակի ինքը ոզ ավես, ուրան կնքահայրը տրնամ, իս էլ համոզվալում, ազ ինքս համոզվալում։ Համոզեցի, նել ոնց համոզեցի, շատ դժվար էր համոզելը, բաց հետ էլ կնքված չէր ինքը, ինքը պիտի կնքվեր, հետո որ ինձ կնքահայր լիներ։ Ես էլ շատ-շատ էի ուզում, որ ինքը իմ կնքահայրը լիներ, ուզում էի ինչ-որ մի ձևի նման հարազատ ունենամ, դե մենա բացի այդ կարգից ուրիշ հնարավոր չէ, չէ, ուրիշ տարբերակ։ Մի խոսքով, ասում ախր ես չեմ հավատում տենց բաների, ասում եմ, ոչինչ, ասում եմ, հա ինչ կլինի, իմ խաթեր համաձայնվի էլի։ Ինքը հավատում, այս հավատում, չեմ դեմ ենք։ Ես էլեմենտարնի աղոտկել չեմ գիտում։ Օրինակ ասել բիբլիա կողքից տրիածը, ղաթումը կարդում եմ, բայց լեհենդիկա լիտերատուրա է, չտայում, հետաքրքիր է։ Ուղղակի Մխիթարը շատ ավելի, իր գաղափարները շատ ավելի վեհ է, իր համ առողջությունն ա տվել, համ հոգին ա տվել այս անտեր կռվին, կռվից հետո էլ չի դադարում, էլի համարյա բոլորս էլ գիտենք համարյա կես մարդա, բայց էլի այդ մարդը ուզում ա տա։ Ձյուն ասած մի տեխնիկում սարքա, ավելի մեծ տեխնիկա, մի քանիսն են դիքում է գեմը։ Մինչև վիրավորվել ես, ավելի կոպիտը, ավելի դաժամարդը մնան։ Վիրավորվել ես, հետո ես շատ եմ փոխվալ, ավելի շատ բարի եմ տարալ։ Մարդիկ կան, որ նույն վիճակը ինձանից ավելի փիս են, ու մարդիկ կան, որ իլալ են, որ իրանք ավելի երևի ավելի ասեմ է, заслужил, чтобы они остались бы живы и жили бы, чем я. Эс кянка ինչ վեր սկսала, լապս կզբից էլ, միշտ անարդարություն էլ ալա, մի հինգել կա ու միշտ էլ ինդականը։